Ege 36, Surp Sapki. Եկեք ոգի կանգնենք, հարմերով շարունակենք։ Ամենօր և օրդու Եսուս օրդու, ամեն։ Yeah.
եւ զորություն եւ փառք ավիդյանս ամեն։ Մեր հառաչյալ Տեր Աստված Հիսուս Քրիստոս, սրտած փառք ես Տեր, որ Սուրբ Մարմնի դու արյանը համար, սրտած փառք ես Տեր Աստված, որ դու գերեզմանը չմնացիր, ապա խաչի վրա մահանալով Տեր Աստված, երեք օր հետո հարություն առար եւ նստեցիր Հոր Աստծո աջակողմը, փառք ես Տեր Աստված։ Սեր Իսուս, շնորհակալ ենք, որ դու այն ամենի, ինչ որ խոսեցիր, ինչ որ ապրեցիր երկրի վրա, այս ամեն բանը կատարեցիր ու մեզ ազատացրեցիր մեղքի, սատանայի ու այս աշխարհի կերությունից։ Հիմա է Տեր Աստված, մենք քո ուրախությամբ լցված, քո փրկությամբ լցված, քո առաջ ենք կանգնած, ով դիմես Տեր Աստված, քո խաղաղությունը, սերը, վերգրանքը միշտ ող մեր սրտի մեջ լինի, Տեր Իսուս։ Եթե կարողանանք կենդանի բկաները լինենք այս աշխարհի մեջ մինչև քո երկրորդ գալուստը, խաղաղության Աստված, ով դիմես այսօրվա պաշտամունքը, երկը, փառաբանությունը, ամեն բան քո եկեղեցու շինության, մեր հոգու փրկության, Տեր Աստված, մեր ազգի, մեր եկեղեցու, մեր ընտանիքների ու մեր ամեն մեկիս բժշկության համար լինի, Հիսուսի անունով, ամեն։ Սաղմոս 24, երրորդ պնից։ Ով է բարձրանալու Տիրոջ լեռը, կամ ով է կանգնելու նրա սրբավայրում, նա, որ մաքուր ձեռքեր ու անբացիր սիրտ ունի, նա, ով իր ազնունայնության չի տվել ու նենգությամբ չի երդվել, նա Տիրոջից օրհնություն է ստանալու ու իր փրկության Աստծուց արդարություն։ Սա այն սերունդն է, որ փնտրում է նրան, որ փնտրում է քո երեսը, ով Հակոբի Աստված։ Ով դռներ, գլուխներդ վեր բարձրացեք ու բարձրացեք հավիտենական դռներ, եւ փարքերի թագավորը ներս կմտնի։ Ով է այս փարքերի թագավորը, զորեղ ու հզոր Տերը, պատերազմելու մեջ հզոր Տերը։ Ով դռներ, ձեր գլուխները վեր բարձրացեք, բարձրացեք ով հավիտենական դռներ, եւ փարքերի թագավորը ներս կմտնի։ Ով է այս փարքերի թագավորը, զորքերի Տերը, ինքն է փարքերի թագավորը։ H135
կարավ մա, չիր կարավ միատ։ Որ նա հավերքին ծշնամին է, որ ես պատության մատրեցի։
Իմաստ այդպես հաղթանակը ապերյալ է, նշանակում է, վախենալ ոչ մի պատճառ չկա, հաղթահարել է նաև մեծը և փողոցում է շնորհել ձեզ, և բոլոր նրանք, ովքեր ապրում, գործում և քայլում են դիքի մեջ, այն բաները, որ գնացում կամ վախեցնում են ձեզ, այլևս ապրում են ձեզ, ձեզ ներդրում պատճառները սոցիալականները, իրական ուժերի և պատկել է մանավարտում, Գեթսեմանի պարտեսում, խաչի վրա և գերեզմանի մեջ. Ձեր հավության ծրանցին ոչ մի բանքով արդիկ չհանդիկանա, ոչ Փողոս ասա, Քրիստոսի է հավություն առաքյանին։ Ճանաչեք ավելին իմանալ հավության ծրանցի մասին։ Այդ ծրանցի մասին է, որ ճշմարտապես ասել, ապրում եմ ես, բայց ոչ թե ես, այդ Քրիստոս է, որ ապրում է իմ մեջ։ Երկիրը, հուսահատությունը և աղբյուրը գալիս են այն ժամանակ, երբ կարմած է գնում դատարկ գերեզմանի աչքը, որովհետև իմ սիրոց գերեզմանը վերցրել է և չգիտեմ ձեր ապրում է դրել, ոտքի է, ապտակրվեց ձեր բախտից և դուրս եկեք արևմուտքին, ինձ, ձեր հարությունը առաջ սիրոցը հանդիպելու համար, յուրաքանչյուր օրին մեջ շատ բարեկամանալու, ինչին դուք պետք է կարողանաք դիմավորել կանխարգելության ոգով կամ գերեզմանի։ Դիտակցաբար ընտրեք մեկը և մերժեք մյուսը։ Էջ 268, 268, գովեցեք տեր։ Եկեք ոգիս պատճամենին, նոր Հանեն հոր և որդվոր և հոգ ույն սրդվոր ամեն։ Քրիստոս
հարյավ իմերելոց, որդյան է հարությունը Քրիստոսի։ Իդեք երբեմն մարդիկ բարի լուրեր են հաղորդում, բայց ես բարի լուրը, որ Քրիստոս հարություն առավ, տիեզերական բարի լուր է։ Այսօր կտեսնենք, որ այն ընդգրկում է թե երկնքի մեջ եղող հրեշտակները, թե գետնի ընդերքը եղող տարբեր տեսակի չար հոգիները, թե երկրի ընդերքը եղող վաղուց արդեն մահացած հոգիները, թե երկրի վրա բնակվող ամեն մարդու այս պատգամը բարի լուր է։ Սա տիեզերական համընդգրկուն մի պատգամ է, դրա համար մենք կանգնելով ասում ենք, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մենք գիտենք, որ այսօր ուզեցի այդպես կարճ ամփոփենք Քրիստոսի հարության վերած ամեն տեսակի բաները, տեսա, որ հնարավոր չի։ Ուրեմն կսահմանափակենք մի 10-12 օրհնություններով, որ Քրիստոսը մեզ այս օրհնությունը բերեց։ Առաջինը, Քրիստոսի հարությունը հաստատեց ուխտը, որ մենք անվանում ենք նոր ուխտ։ Քրիստոսի հարությունը ցույց տվեց, որ նոր ուխտը կամ նոր կտակարանը բարեր չեն, հապա կենսահորդուն մի կյանք է, որ բխում է Աստծուց։ Սա շատ կարևոր մի տեսանկյուն էր։ Մենք երբեք պիտի այս տեսանկյունը երկրորդական չդարձնենք։ Այս նոր ուխտը Հիսուսը հաստատեց իր արյունով, խաչի վրա թափված թանկագին արյունով։ Եվ երբ ինչ կապ ունի այդ արյունը, Գողգոթայի թանկարժեք արյունը Հիսուսի փառահեղ հարության հետ, որովհետև այդ արյունը անխոս պիտի մնար, եթե Քրիստոս հարություն չառներ մեռելներից, մեր հավատքը փոչ և դատարկ պիտի լիներ, նա պիտի լիներ մարդկային հնարողի մի կրոն, ենտեղ Հրեաստանում եղած մի հատ մարդու մի կրոնք, բայց Քրիստոսի հարությունը մի հետաքրքիր բան էր, ապացույց էր, որ նրա մարդեղությունը տիեզերքում համիտենական է, Քրիստոսի աստվածությունը սկիզբ չունի, նրա սկիզբը համիտենական է, հի հնուց է, բայց նրա մարդեղությունը նույնպես պահճան չունի, որովհետև հավիտենական է։ Եվ շատ կարևոր էր, որ մենք հիշենք արյան ներգործության օրենքները։ Մովսեսը, երբ որ Աստծո ուխտը կատարվեց, Մովսեսը վերցրեց կարմիր երինջի արյունը, թաթախեց զոպայով, զոպան թաթախեց այդ երինջի արյունով, որը լցված էր կոմքի մեջ, և սրսկեց ամեն բան, դուք լսել եք այդ բանը, դա կոչվում էր հին ուխտ, և առանց արյունի անհնար էր որևէ բան մաքրվել, և ամեն բան մաքրվեց արյունով, կարմիր երինջի արյունով, որը ուխտ էր ամենակարող Աստծո հետ, որը տիեզերք էր ստեղծել, և մեռող, փտող, նեխող մարդկանց հետ, հին կտակարանը, հին ուխտը։ Հիմա Քրիստոսի արյունը նույնն է։ Այսօր, երբ որ մենք բացում ենք Աստվածաշունչը, շատ զգուշ պիտի մոտենանք, հայ եկեղեցին իր գլխից վերև է պահում Աստվածաշունչը, որովհետև այս գիրքը սուրբ գիրք է, որովհետև նրա վրա ցողված է Քրիստոսի արյունը, և այդ արյան զորությունն է, որ այս գրքի խոսքերը մեր մեջ կարող է կյանք դարձնել։ Մենք եթե այսպես չենք հավատում, մենք չենք հավատում ուղղակի, որ Քրիստոս հարյավ իմերելոց, մենք հավատում ենք ինչ-որ խոսքերի, ինչ-որ գործերի, մենք բլբլիկի նման անգիր ենք սովորել ավետարանը, և այդ ավետարանի կյանքը մեր մեջ կարող է բացակայել։ Երկրորդ մեծագույն բանը, սա մեղքերի թողության հարցն է։ Պողոս Սրբազան առաքյալը բացասման մի օրենքով ուզում է պատմել,
որ մեր մեղքերը ներված են, որտեղ մեզնից շատերը կասկածում են, երևի լավ չխոստովանեցի, ճիշտ չխոստովանեցի, անկեղծ չգայես, չարեցի, միգուցե մեղքերը չի ներվել, քո անելով, որ մեղքերդ ներվեր, մենք սաղս դժող պտի կնայինք. Մեր մեղքերի թողությունը Աստծո ողորմությունն է. Աշխարհում դեռ չի ծնվել մի մարդ, որ կարանա այնպեսի գործեր անի, որ կարողանա փրկվի. Այս բան չկա. Նրանք ձեզ եթե պատմեն, իմացեք հեքիաթներ են. Մարդը Աստծո շնորհքով կարող է արդարանալ Հիսուս Քրիստոսին հավատալով. Եվ Կորինթոսի 15-րդ, առաջի Կորինթոսի 15-րդ գլխում ինչ է ասում. Եթե Քրիստոսը հարություն չի առել, դուք տակավին թաթախված եք, ընկղված եք, խրված եք ձեր մեղքերի մեջ. Ինչի համար? Որովհետև Քրիստոսի հարությունը ցույց տվեց, որ այդ զոհը, որ Գողգոթայի վրա կատարվել է, Աստված երկնքից այդ զոհը ընդունել է, որովհետև նրան հարություն տվեց երրորդ օրը. Ուրեմն մեր մեղքերի թողությունը ոչ թե մեր ճիշտ վարվելակերպի, ճիշտ գաղափարի, ճիշտ կյանքի արդյունք է, ապա մեր մեղքերի թողությունը փաստ է, և այդ փաստը հիմնված է Քրիստոսի հարության վրա. Երբ որ մենք ասում ենք Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոսը հարություն է առել մերելներից, մենք աշխարհին ասում ենք, սիրելի եղբայրներ և քույրեր, աշխարհում ապրող մարդիկ, իմացեք, իմ անունը Համլետ է, իմ մեղքերը ներված է, որովհետև Քրիստոսը մերելներից հարություն է առել. Այս գաղափարը թող ձեր սրտից ոչ ոք չջնջի. Մեր մեղքերը ներված են նրա անունով, Քրիստոսի անունով, և սա Քրիստոսի հարության զորությունն է. Հաջորդը, Աստված առևտուր անող Աստված է, ինչի համար, որովհետև առևտրի մեջ ճշմարտություն կա. Ես ակնոցները արժի 1500 դրամ, ես փողը տվել եմ այս ակնոցը իրականում փաստորեն դարձել է իմ ակնոցը. Ես մի քանի անգամ ոտքի տակ մոռացել, ջարդել եմ, Լևոնը տարել սարքել է, բայց սա իմ ակնոցն է, ես եմ փողը տվել. Աստված ինչ արել? Աստված մեզ գնել է իր արյունով. Դուք ասում է, ոսկիով և արծաթով չգնվեցիք ձեր հայրերի ավանդած փուչ և ունայն ճանապարհներից, հապա Հիսուս Քրիստոսի թանկարժեք արյունով գնվել եք դուք. Ուրեմն, ես իմ անունը Համլետ է, համարյա բոլորդ գիտեք մեծ մասը, Աստված ինձ փողով առելա, ոչ թե ստից փողով, ոսկի արծաթ, մարծաթ, որ ընդե երկնքում չի անցնում, հապա մեզ գնել է իր արյունով, Քրիստոսի փառահեղ ու թանկարժեք արյունով մենք գնված ենք, մենք իր սեփականությունն ենք. Այս երկարանը իմնա. Ես ջուր եմ գծնում վրեն, թարչում եմ, թրջվեց, ես երկարան ու մնամ, մի մնամ, բայց թրջվեց, ոչ ինչ կմաքրեմ, ես երկարանը ես կծում եմ գետինը, կկեղտոտվի չէ, բայց իմ ենա չէ, Աստված ինձ ու քեզ առելա, գնելա, ոչ թե ոսկիով ու արծաթով, հապա Քրիստոսի փառահեղ թանկարժեք արյունով, մենք իր արյան գինն ենք, բայց հիշեք, հա, երկարանը ինչ եղավ, երկարանը ինքն իրեն չթրջվեց, իմը ներ ես եմ թրջել, իմը ներ ես եմ գցել գետինը,
Ուրեմն դուք սիրելի եղբայրներ, քույրեր, մենք սիրելի եղբայրներ, քույրեր, պետք է այնպես ընթանանք, որ մենք Աստծո սեփականությունն ենք, գնված իր թանկարժեք ու մեծագույն, մեծարժեք արյունով։ Եթե ես այսօր կանգնած խոսում եմ, Աստված ինձ իր արյունով գրելա, հանճար ու տաղանդ է տվել, որպեսզի դուք լսեք և ուրախանաք, փառք Տիրոջը, ինչ կատեմ։ Ուրեմն, ես եթե ուզում եմ այս բանը, այսու մնա, իմնա, ես իմի այս բանը ուզում եմ գողանամ, ես չեմ կարա, ինչի համար, ոտև ես արյան գին եմ Աստծո, ես գողության համար ինչ եմ, մեռած եմ, չկամ, խաչված եմ, մենք ուխտի մեջ ենք մտել Աստծո հետ, ես չենք կարող մեր սրտի ուզածը անել, մեր սրտի ուզածը խոսել, վաղը ինձ Աստված ասելու է, այդքան մարդ հավաքվել էր քեզ լսելու, բայց ես այդ բաները չէի ասել, որ դու պատմես, կի պատմեցիր, ականջիցս կքաշի։ Սա շատ կարևոր է, որ մեր համար հստակ լինի Քրիստոսի հարության զորությունը։ Այս հրեաների մոտ շատ հետաքրքիր մի հատ պատմություն կա, երբ որ հրեաները անցնում են այդ կարմիր ծովով, այս կողմը փրկությունը, այն կողմը եգիպտացիները խեղտվում են, հիշում եք այդ պատմությունը։ Եվ ռաբիներն ասում են, եւ որ հրեաներն ասում են, «Այսինչ լավ եղավ, փրկվեցինք, փառք ես Տեր»։ Տեր Աստված ասում են, «Դու ուրախանում ես»։ Ավանդություն է, էլի։ Աստված ասում է, «Ոնց ուրախանամ, այն կողմը, այն մյուս կողմը, իմ բալիկները մեռնում են, որ եգիպտացիներն են»։ Չար բալիկներ, ամպեր բալիկներ, բայց վախճանվում են։ Ուրեմն մենք տեսնենք, որ շատ կարևոր է, որ այս զատկական արյունով, Քրիստոսի փառահեղ արյունով Աստված մեզ այս աշխարհից դուրս հանեց։ Գիտես, մարդկա քրիստոնյա է, բայց աշխարհից դուրս եկած չի։ Մարդկա հրեա է, բայց հրեա Եգիպտոսում է։ Մարդկա Եգիպտոսից դուրս էր եկել, բայց միտքը, հիշում եք, ուղեղը Եգիպտոսում էր, վախ ասում էր, ընդեինից սոխեր կային, ընդեի սխտորը խոստեղի սխտորի նման չէր, ընդեի սխտորը կծում էր սենց աշկերիցը ջուր էր թափում, մարդիկ նախանձում են, մեր քրիստոնյաներն էլ երբեմն իրան ասում են, «Այ ես քրիստոնյա չունեի, քեզ խփեի»։ Յանը բերուք է էլի, է չի միևի։ Ուրեմն ինքը, մենք երբեմն հին կյանքը ուզում ենք տեղափոխենք ստեղ, բայց առաքյալը ասում է, որ դուք դուրս եք եկել, Աստված ձեզ հանել է աշխարից, ուզում ա նոր մի մարդ ընեք, նոր մարդ։ Իմ անունը, երբ որ ես դարձի եկան, Համլետ էր, հիմա էլ է Համլետ, բայց Աստված ասում ա, այն Համլետի հարցերը ես վերջացրել եմ։ Երբեմն ընկերներիս, բարեկամներիս են տենում, բաներ են պատմում, լավ ա, որ պատմեն, բայց ես ոնց որ օտար մի հատ մարդ եմ, մի հատ ուրիշ Համլետ, ես լսում եմ այն ախմախ կամ խելացի դմբլու արած բաները, ու ինձ համար խորթ ա, Աստված ինձ հանել ա Եգիպտոսում, իմ համար այդ սաղ եղած չեղածը ինչ եղավ, չնչվեց, Աստված մի նոր բան էր սկսել, որ հավիտենական ազդեցություն ունեցող մի բան է։ Հիմա, Աստված ինչի էր հանել հրյաներին Եգիպտոսից, մի հատ նպատակ ուներ, որ տաներ Քանանու երկիրը։ Աստված ինչի այդքան զորավոր բազուկով իմ նման անբարիշտին հանեց այս աշխարհից, ինչ նպատակ ուներ։ Աստված ասում է, Համլետ, ես քեզ ուզում եմ երկինք տանեմ, մենք էլ կպրշկում ենք ստեղի վեշերից, տարբեր պարաններով մեզ կապում ենք, որ անգար շլնի թե տանի,
սաստը ծծրակինը չի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստված մեզ այս աշխարհից դուրս կանչեց սրբության համար, մաքրության համար, իրեն փառավորելու համար, եւ սրա հիմնական զորությունը սա է, որ մենք կարողանանք ոչ թե միայն հավատալ, ապա անկեղծ սրտով վստահել եւ ասել Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Աստվածաշնչի մեջ մանրամասները չի գրած, բայց գրած է, որ Քրիստոսի մահը եւ հարությունը մաքրություն եղավ երկնքի մեջ։ Հայ եկեղեցին մի սիրուն ավանդույթ ունի, ասում է, երբ որ այդ սատանան, գիտեք սատանան ով է եղել, հա, շատ աշխարհում ամենասիրուն գեղեցիկ կատարյալ ստեղծվածը, ինքը լույս էր տանում աշխարհին, հրեշտակներին, երբ որ սատանան մեղ կործեց, հպարտացավ, հրեշտակների մի մասը, մոտավորապես 2/3-ը ձեռքերը սենց պահեցին, ասին, մեզ պահի Տեր, մենք էլ կարողա կործանվենք։ Մարդը այսօր կարահարցը, ասի, եթե Աստված ամենակարողը, ինչի մեզ կատարյալ չստեղծեց, ինչի ստեղծեց այս դառը անիմաստ աշխարհում, որպեսի մենք լաց արդյունք դժվարություններ տեսնենք, որպեսի մի քիչ տարիքները սառնելով մեջ կսացավում, գլուխ կսացավում, գիտեք, ճահելներն էլ այսօր գլուխ կսացավում են, չեն կարող քնեն, պարտում են հազար հոգսեր, անիմաստ միած ծառությունների մեջ, Աստված ասում է, բալիկներս նայեք չարին, լուսաբերին նայեք, ինքը կատարյալ էր, իրա մեջից հպարտացավ, ես ձեզ ստեղծել եմ, ես ձեզ երկինք եմ տեղափոխելու, միշտ հիշելու եք, որ դուք այն պիղծ մարդն եք, որ երկրի վրա կա, որպեսի այլևս չհպարտանաք, սա Աստծո ծրագիրն է։ Հետաքրքիր է, որ Քրիստոսը, երբ որ հարություն առավ, շատ շատերը գերեզմաններից հարություն առան եւ իրենց բարեկամներին ու ազգականներին երևացին, հիշում եք, այսինքն գետնի տակ ննջեցյալները, որը կոչվում էր իր աստվածաշնչի մեջ նոր կտակարանում կոչվում է Աբրահամի գոքը, Շեոլ են ասում, ինչ են ասում, Աբրահամի գոքից շատերին հանեց ու եկիք տարավ, այսինքն գետնի տակ էլ մաքրություն եղավ, ընդերկնային զորություններ էր կան, հրեշտակների տեսակներ, որոնք հենց այդ նույն ժամանակ փակվեցին այնտեղ, սա մի հատ ուրիշ հարց է, բայց հետաքրքիր մի հատ բան մենք մոռանում ենք, երբ որ Քրիստոսը հարություն առավ, շատ քարեր ճաքեցին մեր եկեղեցու շարականի մեջ, այնքան հետաքրքիր է, ասում է, տակից ճաքեցին, այդպես է բառը, այսինքն Աստված այդ հարության զորությունով շատ է ուզում, որ մեր սրտերի քարերը, անբարշտությունների կույտերը, մեր սրտի կարծրությունը ճաքճքի, ու մենք Աստծո փառապանող զավակներ լինենք։ Ինչ ես մտածում սրա համար, դու ինչ ես մտածում, ունակ, ես ինչ եմ մտածում, ես մտածում եմ, որ սա շատ լուրջ հարց է, հիմա ես հարցը մի քիչ ուրիշ տեղ տեղափոխեմ, դուք գիտեք մեր դահլիճում լույս չկա, այնտեղ լույս կա, այն շենքերում լույս կա, այնտեղ մանկապարտեզում լույս կա, այնտեղ լույս չկա, ինչի՞ գիտեք, որտեղ այդ լույսը բերող լարը կտրել են, հիմա մենք գործիք ենք դրել մի հատ, լամպ ենք դրել, ուզում ենք այս լամպը վառենք, հա աղոտ քարա չի վառվի, կվառվի, ինչ կանենք, մենք պետք է հոսանքը բերենք, հիմա Քրիստոսը աշխարհի ամենամեծ զորությունն է, ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, այդ զորությունը մեր հայրերից ամենաուժեղը ունեցել է Գրիգոր Լուսավորիչը, բայց ինչ էր անում,
գնաց է այդ փոսի մեջ ապրում էր խորը, սուված, ծարավ, տկլոր, դուք չմտածեք, թե ընդև պաղնիք կար, ջուրը եկելա, թրջվելա, այդենց հիմա իրան շորերով բան նկարում են, 14 տարում շոր մոր չեր մնա, ինչ կրներ այդ մութ տեղը, տկլորը էղ է, ձեց հեքիաթներ չպատմեք, բայց իրա մեջ մի հատ ուրիշ բան կար, այդ հարության զորությունը տիեզերքում ամենամեծ զորությունն է, երեկ չի առաջ օրը իրիկունը, Ճապոնիայում այդ որ երկրաշարժ եղավ, 6 հատ էլի մեծ երկրաշարժ եղավ, մի օրվա մեծ 24 ժամ, պատկերացնում եք ինչ եմ ասում, ցնցվում ա, ցնցվում, ամեն զորություն քանդում ա, գիտեք այդ երկիրը Ճապոնիայի վրա առաջ անգամ ատոմային ռումբը գցեցին, ճիշտ ասած առաջ անգամ ռուսները իրանք իրանց վրա են գցել, չեմ համ գիտեք թե չէ, այդ գյուղացիներին բերե կոլխոզի, կոլխոզքի դեսան չէ, ազգի վապրում են սոված ծարա, մի մասնը սովից մեռնում են, բերե սրանց ոչխարի տեսակներ են տվե, ծի տեսակներ, կովեր են տվե, տարբեր տեսակի հավի տեսակներ են տվե, սագի բադի տեսակները, շանք զարմացել են, այմ արտասմա կարողա մեզ ակսորեք, Սիբիրում հա, այմ արդ չէ ասմա, վերցրեք, արկային բանացրեք, դու մի ասա ռումբը պտի պայթասնեն, տենան քանի կիլոմետրից անասուններից որն ա սահմանում, ռումբի տեղը ինչ ա մնացեք, գիտեք, մի հատ կենդանի ա մնացեք, կարիճով, մնացածը սաղ կոտորվում են, ուրեմն աշխարհում ավերիկ զորություններ կա, ջրհեղեղը, երկրաշարժը, կայծակը, չգիտեմ ինչ, ինչ գիտեք, դրանք բոլորը քանդող զորություններ են, այ Երևանին կարմիր բլուրը, հսկա սարի վրա քաղաք են սարքել, փոշի է դատել, հաստ հողը նստե վրեն, այսօր պետք է քանդես 7-8 մետր, որ այդ քաղաքը գտնես, բայց մի զորություն կա ուշ, որ կենթանացնում ա, օրինակ մենք հեշտությամբ անասուններին կարանք սպանենք, բլոջա, մլոջա, եսի միջա, անասունա, բայց այդ սպանելուցը հետո չես կարա կենթանացնես, թե կուզ ամենահասարակ մրջունը, լղկես, հետո ուզենաս այդ մրջունի սարքես, չես կարա, բայց հարության զորությունը հսկա մի զորությունը, հիմա հարցը սա է, ես ինչ գրածը աստվածաշնչին հավատում եմ, դու էլ աստվածաշնչում ինչ գրածը հավատում ես, բա ոնց անենք, որ այդ հարության զորությունը մեր մեջ, ես մեղավոր մարմնի մեջ, ես մեռնող ու փտող մարմնի մեջ ներգործի, աշխատի, ապրի, հարցը չէ, հոսանքը կա, լամպը կա, չի աշխատի, դի բերենք կպցնենք, ինչով կարանք կպցնենք, մի ձև կա, Հիսուսի խաչին կծվելով, սա ժողովուրդ է այսօր, տեսեք, մենք շատ լուրջ դարաշրջան ենք ապրում, եկեղեցիներ կա, կամ անունով եկեղեցիներ կա, որ ասում են տանջանքները, չարչարանքները, սրանք չար բաներ են, ըց վարա չկա, կերպ չկա, ձև չկա, միակ ձևը Քրիստոսի հետ խաչված մնալն ա, հենց այդ բանը անես, քո մեջ ինքնաբերաբար ավտոմատ ձևով, ինքնաբերաբար կհայտնվի Քրիստոսի հարության զորությունը, գիտեք թե ծոմը պասը լավ, ո՞վ գիտի, ոչ ծոմով պասով աստծու ողորմությունը չես կարա շարժես, բայց ինչ ես անում, ուր որ ծոմ ենք պահում, պաս ենք պահում, քթներս խփում ենք գետիրը, ճակատներս, ինչ ենք անում, խոնարհում ենք, աստված ես խոնարությունն ա, որ շնոր ա տալի, աստված խոնարներին ա շնոր տալի, այդ խոնարությունը ամեն մարդ կարող ա իր ձևով ընկալի ու հասկանա, երեկվա պատարակին շատ հետաքրքիր մի հատ ընտանիք էր, մենք էլ ընտանիքով որ գնացել ենք համարյա բոլորով, մի հատ ընտանիքի հետ էին կանգնել, ես սաղը ծունկի էին գալի, գլուխները խփում էին այդ բանին,
Հատակին էլ լավ բան է, էլի, երկիրը պաչում են, երկր պագություն, երկիրը պագել, չէ, պաշտամունքի ձևը, բայց ես տան տղամարդը ամաչում էր ծունքի գալ, ես էլ հեշտ եմ ինձ հարմար չեր ծունքի գալ, բայց դրա խաթեր ծունքի է գալ, գիտես թե, որ ասի համար թող տենա, մարդ են գերի, հա, ինչը, համար տղամարդ ես, ինչը, բայց ում առաջ ես ծունքի գալի, երբ որ ես նոր էի դարձեք է, մի հատ Համլետ էլի աբաշխարեց, շատ բույլ էր, ճանով էր, ուրեմն ես, ուր գնացել է, ընկերները իրաված ընկերները, գնացել են հետևից, գնացել տեսել ծնկի եք է, եկի ասել են այդ տղա, մենք ես իշ մարդիկն ենք հեսա մեր պրոֆանը, պասպորտը, ամոտ չես անեմ, դու եկել ես եկեղեցի ծնկի ես գալի, հետ թվերին քիչ մարդ էր, էլ տղամարդ նամանան ծնկի գալի, ասել է, բայց ես Աստծո առաջ եմ ծնկի գալի, սերում շատ էի զարմացել, և ես ուզեմ, որ շատ մենք հստակ իմանանք, որ այդ հարության զորությունը անկասելի զորությունը, և ես անկասելի զորությունը, տիեզերական, տիեզերակերտ զորությունը մենք կարող ենք աշխատակցել, մասնակցել, և որ մենք միանանք Քրիստոսի խաչովը, ես Քրիստոսի հետ խաչը ելա, ասում էր Սուրբ Պողոսը, այլևս ես կենթանի չեմ, հապային մեջ ուրիշ մեկն է ապրում Քրիստոսը, ես հավատում եմ, որ այստեղ նստածներից մեծ մասը հաղորդություն են, չեն ստացեն, ո՞վ է հաղորդություն ստացել այս մի շաբաթը, փառքը Աստծո, տենը մեկ, հիմա ի՞նչ արինք այդ հաղորդությունը, թաթախ այդ քահանան այդ հացը թաթախել էր գինու մեջ, տվեց մեզ, ասեց, նայեք, հա, զգուշ մնացեք, եսի հաց ու գինի չի, եսի Հիսուսի մարմինն ու արյունն է, չէ, երբ որ այդ բանը դու ուտում ես, քո մեջ հայտնվում է ուրիշ մեկի կյանքը, Քրիստոսի կյանքը, և Քրիստոսի հարության զորությունը կարող է մեր այդ հայտնվել, երբ որ մենք մեր անձը կարողանանք Քրիստոսի հետ խոնարեցնել, ես ձեզ միած հետաքրքիր բան ասեմ, շատ կրոններ կա, որ ժամանակ առ ժամանակ տարախում են, այդ իսլամը չախսե վախսե անում, չես են ծախող բաներով իրանք խափում են մինչև արունգա, գլխներին են խափում, ճաններին են խափում, թիկունքի և այլն, արևելյան կրոններ կան Չինաստանում, Հնդկաստանում, որոնք մեդիտացիաներով իրանց տանջում են, 100 օր, 110 օր սոված են մնում, ջուր չեն խմում, գիտեք, իրանց մարմինները տանջում են, բայց ամեն օր սովորացնես քեզ Քրիստոսի խաչին հետ, Քրիստոսի հետ խաչի ելած, ամեն օր քո մեջ բնականից կհայտնվի Քրիստոսի փառքի զորությունը, ինչից ասա սկսեմ, ես գաղտնիքը այսօր ձեզ ասեմ, որտեղ չեմ ասում միշտ, դու հիմա գտնում ես որոշակի պայմաններով, նրանք ֆինանսական են, նյութական են, քո կյանքի վիճակն է, քո ընտանեկան հարաբերությունն է, քո գործի հետ աշխատանքի վայրում հարաբերությունները, սրանք սաղ մեխի նման ծածկում են, դու երկու ճանապարհ ունես, առաջինը ընդվզես, երկրորդը սրանց կարանաս սիրով դիմանաս, համբերությամբ դիմանաս, խոնարությամբ դիմանաս, քո մեջ բնական ձևով կհայտնվի Հիսուսի հարության զորությունը։ Վերջի մի բան էլ ասեմ, որ շատ ծանրաբեռնեմ ձեր այսօրվա այս սքանչելի օրը, մենք միշտ հիշենք, որ Հիսուսի հարության զորությունով մենք ազատվեցինք նաև Սատանայի ներգործման զորությունից, ես շատ ուզում եմ մենք հստակ պատկերացնենք, միգուցե ես այդ շտեպսելին ձեր տամ չիմանալով Աստված կարայից պահի, բայց երբ որ ես ասում եմ ես քրիստոնյա եմ, ուզում եմ հոսանքը ինչ չի խփի ձերս տանեմ, ինչ կլնի կմեռնեմ,
կխփի։ Ամենալավը գիտեք այդ պահին մեռնելն է, կարա կեսդ վառվի, մոխիր դառնաս, հաշմանդամ ապրես։ Հարցը ստեղ սենց է որ չարը սատանան ներգործուն զորություն այսօր աշխարի մեջ։ Աստվածաշունչը մեզ ասում է, նա ապստամբության որդիների մեջ ներգործում է։ Մենք շատ զգուշ մնանք մարդկանց ասենք, այս մարդը լավ մարդ է, ինչ գիտես, կարող է լավ բաներ անում, կարող է չարի գործն անում, մենք շատ քիչ բաներ գիտենք, մի քիչ որ քիչ խոսանք շատ լավ կլինի։ Ուրեմն սատանայի այդ չար զորությունից Աստված մեզ դուրս է բերում, երբ որ Քրիստոսի խաչի զորությունն ենք մեր վրա վերցնում։ Եղբայրները ճանապարհ են գնում այդ մարշրուտնի կոչեցյալով, դիմացը նստած է մի հատ մարդ, որ սրանց ասում է, դուք հետ ամենացեք, խաչ եք անում և այլն, մարդ են այդ գաղափարն ունեցող մարդ է։ Այս վարորդը շատ այդ քաջ տղա, շատ քաջացում, այս ավտոյի դեմից է նրանց պաղցնելով, սա վախենում է, սա շորթը սարսակար գորը, այս մարդու վեճը չի քշում է։ Հիմա այս դիմացի հավատացյալ է, անընդհատ խաչ անում, այս մերոն գնում են, ասում են, ախպեր, այդքան խաչ մի հանի, չի կարելի, ասում են, բայի չարեմ, չեք տերով ոսա քշում, ճար չունի այդ մարդը, խաչը կանչելն է իր ճարը, երբ որ մենք անկեղծ սրտով խաչ ենք անում, մենք ասում ենք, Տեր Աստված, ինչ գալած արել եմ ների, ինձ այս խաչի զորությունով ապրելու շնորհ կարա, իսկ ույն միանում է հարության զորությունը։ Ես չեմ ուզում, որ խաչակնքելը մեր համար դառնա սնոտիա պաշտական, այդպես այն ինչ են ասում, թալիսմանի նման մի բան, էսի շատ վատ բան է, բայց ինչ աներ այդ մարդը այդ նեղության ժամանակ, Աստծո ներկանչում, ճիշտ էր անում։ Եվ մենք կտեսնենք, որ այս հարության զորությունը կյանք տվող զորությունը, ինքը կարա մեզ կյանք տա։ Բայց դուք սաղդ գիտեք էլի մեր, ինչ քո կյանքի մասին գիտես են էլ իմ կյանքի, կարող տեղյակ չես։ Մենք բոլորս սրտներից մեջ դառնություններ ունենք, Երանի մի հատ ունենանք, հա, մի քանի էլի, մեկը ես ինչ բանով, մեկը են ինչ բանով, այս անբուժելի վերքեր, ծանր, կյանքի հարվածներ։ Բայց մի բան ես ասեմ, այդ նեղությունները կարա մեր ժողովուրդը միած սիրում պարասը, մեր քիթը խփի գետնին, մեզ կեղճացնի, մեզ խոնարեցնի։ Դրա համար առաքյալը մի հետաքրքիր բան էր ասում Հիսուսի հարության սրությունը, Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվեք, մի համաչեք, Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվեք, ժամանակը կգա, ինքը ձեզ կբարձրացնի, ինքը ձեզ կթառավորի, դուք ինչքան կարաք խոնարհվեք, հեզ ու խոնարհ սիրտը Աստված երբեք չի անարգի։ Տերը թող օրհնի։ Մենք այսօր մի հատ բան ենք ուզում ձեզ ասենք, որ Աստծո փառքի համեմատ այս սքանչելի օրը մենք կարողանանք ուրախանալ։ ես սաղի տեսօր դեմքերը հատ-հատ նայել եմ, չենք կարող ծիծաղենք, ինչ անենք, ինչ-որ բան սխալ է մեր մեջ։ Այսօրվա օրը քրիստոնյաների մեր ցնծության օրը, մենք պետք գժականը տենց ուրախանայինք, չկարանայինք այստեղ գայինք, պետք պարելով, բանով գայինք այս աղոթատեղը, փողոցը, բայց մենք տխուր ենք։ Ուրեմն այդ հարության զորությունը հլը մեր մեջ չի, ինչ որ բան մեր մեջ սխալը, ես չգիտեմ ինչն է, դուք ամեն մեկդ գիտեք, շատ լավ կլինի, որ այս բաները մենք Աստծուն աղաղակենք, ինքը գա մեր կյանքի մեջ շտկումներ անի, դասավորություններ անի, հավասարակշռի մեր կյանքը, որպեսզի կարողանանք միշտ ամեն ժամանակ օրհնենք, գովենք իր Սուրբ անունը, և կարողանանք ասենք,
Քրիստոս Մարիա իմերելոս։ Օրհնյալ է արությունը Քրիստոսի, Քրիստոս Մարիա իմերելոս։ Օրհնյալ է արությունը Քրիստոսի, Քանայ է ծերուժը, Քրիստոս